Քրիստոս աղության մասին, ոչ միայն մենք առաջինը ունեցին Քրիստոս աղությունը, այլ մենք այն ժողովուրդն ենք, որ մենք մեր հոգու աչքերով տեսանք Քրիստոս աղությունը, որը հրաշալի կերպով, աստվածային կերպով իջավ Արարատյան աշխարհ և լուսավորեց մեր երկիրը և մեր ժողովրդին համաձայն Սուրբ Գրիգոր լուսավորչի տեսիլքին։ Եվ իրապես մենք դարձանք լույսի ժողովուրդ, իրապես եղավ երեցի լույս, և այդ լույսը սիրելիներ ապրում է մեր երկրում և ապրում է և սրբում աշխարհասփյուռ մեր զավակների, սրտերից և հոգիներից։ Yes.
մենք ընդհանրապես շաբաթ կիրակի գալիս ենք երկեղեցի, բայց այսօր կրկնակի տոնա, որովհետև զատիկա եւ մենք միշտ ընտանիքով ենք լինում, այս անգամ առաջի անգամ երևի երեխեքը գնալ են այլ քաղաք սովորելու, մենք ընտանիքով ենք. К празднику мы готовились всей своей дружной семьей, пекли пасхи, красили яйца и духовно подготавливались к сегодняшней службе. Это самый главный, по моему мнению, праздник для всех христиан, и сегодняшняя литургия, она особенная. Да, конечно, куличи обязательно освещаем. Как раз только что отправила домой, пока я здесь нахожусь, только что отправила домой куличи и корзину. Готовим всякие вкусности по армянской традиции. Это плов из риса с изюмом, это рыба, это крашеные яйца, ну, вино. Мерхай, жоговортин цанканумем. Շատ-շատ-շատ ջեր մեր վարչապետի հետ միասին, ուրախ զատիկ, երջանիկ կյանք, այնքան Հայաստան, իմ Հայաստան այնքան լավ լինի։ Մի արմյանսկի նարոտ։ Мы – армянская диаспора. Мы – кинокомпания «Айк». Первая кинокомпания армянской диаспоры России.